Օգոստոսի 5-ին Սիսիաներ ժամանել Հայաստանում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան Ջուն Յամադան։ Նա մասնակցեց Ճապոնիայի դեսպանության մարդկային անվտանգության ապահովման ծրագրերի համար դրամաշնորային աջակցություն ծրագրի շրջանակում, ուրբան կայուն զարգացման հիմնադրամի և Սիսիանի համայնքապետարանի համագործակցությամբ ձեռք բերված աղբամանների տրամադրման հանդիսավոր արարողությանը։ Ներկային նաև ուրբան կայուն զարգացման հիմնադրամի նախագահ Ղազախեցյանը, ծրագրերի համակարգող Սամվել Նազարյանը և Սիսիանի համայնքապետարանի աշխատակիցներ։ Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը ողջունեց հյուրերին և շնորհակալություն հայտնեց կողմերին արդյունավետ համագործակցության և համայնքում իրականացվող ծրագրերի համար։ Ճապոնիայի դեսպանատան դրամաշնորային ծրագրով Սիսիանի տրամադրվել է 80 աղբաման, իսկ 18-ը ձեռք է բերվել համայնքային միջոցներով։ Եվս 28 աղբաման համայնքիներ տրամադրվել դեռևս 2018 թվականին ուրբան կայուն զարգացման հիմնադրամի կողմից Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացվող Մաքուր Դաշինք ծրագրի շրջանակներում։ Հիմնադրամի ծրագրերի համակարգող Սամվել Նազարյանի խոսքով, այս երկու ծրագրերով և համայնքային միջոցներով ձեռք բերված աղբամանները կնպաստեն, որպեսզի աղբահանությունը Սիսիան քաղաքում դառնա առավել արդյունավետ։ Գոյություն ունեցող տեխնիկան չի բավականացնում նորմալ աղբահանություն իրականացնել, աղբամաններն էլ շատ հնամաշ են։ Բացի դրանից ներկրվող նոր մասնագիտացված աղբատարները հիմա այն հին աղբամանները այլևս չեն կարողանում բարձել և անհրաժեշտություն կար, որպեսի ձեռք բերվեին նոր սերնդի, այսպես կոչված, 1.1 խոնարհարդ մետրանոց աղբամաններ, որոնք որ հիմա արդեն Սիսիանում տեղադրված են։ Եվ Ճապոնիայի դեսպանատան տրված դրամաշնորը տեղիներ և ժամանակին այդ գումարով հնարություն եղավ ձեռք բերել այդ աղբամանները։ Աղբամանները տրամադրվել են աղբի արդյունավետ տեսակավորման նպատակով, ինչը Ճապոնիայի դեսպան Ջուն Յամադայի համոզմամբ շրջակա միջավայրի պահպանության կարևոր գործոններից մեկն է։ Այս ծրագիրը համագործակցության արդյունք է։ Շրջակա միջավայրի պահպանությունը առաջնահերթ խնդիրներից մեկն է։ Աղբի տեսակավորումը ընդհանուր առմամբ գլոբալ խնդիր է, որը վերաբերվում է ոչ միայն Հայաստանին, այլև ամբողջ աշխարհին։ Ծրագրի հիմնական բնույթը աղբամանների տրամադրումն է աղբի արդյունավետ տեսակավորման համար, ինչը շրջակա միջավայրի պահպանության ամենակարևոր քայլերից մեկն է, իսկ Սիսիանը ունի գեղեցիկ բնություն և միջավայր։ Կոմունալ ծառայությունների բարելավումն ու կանոնավոր աղբահանության իրականացումը Սիսիանի խոշորացված համայնքի զարգացման առանցքային ծրագրերից են, նշեց Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը։ Այսօր 11 վարչական բնակավայրերում մենք իրականացնում ենք աղբանություն և մեր առջև խնդիրադրված, որ առաջիկայում փորձենք 30 բնակավայրում իրականացնենք աղբանություն։ Ճապոնիայի դեսպանության դրամաշնորային միջոցներով այս տարվա սկզբին Սիսիանի համայնքում ևս մեկ կարևոր ծրագիր է իրականացվել։ Թիվ 4 նախադպրոցական ուսումնական հաստատությունում տեղադրվել են արևային ֆոտովոլտային վահանակներ և ջրատաքացուցիչ։ Այսի ընթացքում կայացավ նաև դեսպան Ջուն Յամադայի և համայնքի ղեկավարի առանձնազրույցը համայնքում իրականացված ծրագրերի արդյունավետության և հետագա հնարավոր համագործակցության շուրջ։